էլեկտրաէներգիայի թանկացում 50 դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում։ Բաղնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, հաներ զոքանչ հավակացում։ Պետք է գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականն է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալականն է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Հայերփի մոր գնում է իրանց գյուղ, մեր տունը դառնում է իսկական հանգստյան տուն։ Հապա ես մի տեսակ անհանգիստ եմ, է, ու չգիտեմ, շատ չմնաց իրանց գյուղում։ Ստացվում է սենց, Հայերփին գնում է գյուղ, ես հանգստանում եմ, դու անհանգստանում ես, հա։ Վայ Թինա, մարդ այդքան անսիրտ չի լինի, հետո ինչ որ մեկ-մեկ միամիտ բաներ է ասում։ Միամիտ։ Էդ դու ես միամիտ, նամ ես կտանի Սևան ու ծարավ հետ կբերի։ Սևան ամասում, որտեղ ծով չունենք։ Դե հիմա ինչ որայա մեր բարեկամն է։ Օքեյ։ Ինչ բարեկամը Հայարփին մեզ։ Ասա, դու գիտես ինչ բարեկամը։ Դե այն ճիշտ է։ Ճիշտ պատասխան։ Մեր տանը ում հարցնում եմ Հայարփին մեզ ինչ բարեկամը, նույն պատասխանն են տալիս։ Այն համուն մեզ ավելի շատ բարեկամ է։ Ինչ համու։ Պատգամավոր համա։ Դրանք մեզ ինչ բարեկամ, Թինա։ Հայարփին մեզ ավելի մոտիկ բարեկամ է երևի։ Լսի, ինքը քշմա վերջին ջիպերից, տղեն քշմա վերջին կաբրիալետներից, աղջիկը վերջին փչացածներից է, բայց ես ամուսնան մա վերջին մոդայով հակնվող տղու հետ։ Ու ասում են հարսանիկը վերջնա լինելու։ Հա։ Հարսանիկը երևի ջրվեժում չէ կանեն։ Չեմ ասում հարսանիկը լինելու է Երևանի վերջում, ասում եմ հարսանիկը շատ լավն է լինելու։ Ռուբիկ, քանի կար օրերով դեմքը չէինք տեսնում, ուշուշ էիր տուն գալիս, կամ էլ որ գալիս էիր, ուշ էիր գալիս, հիմա ես ինչ ա եղել հետդ, ամբողջ օրը տանն ես։ Տալտի ջան, դե որոշել եմ խելքս գլուխս հավաքեմ, ուզում եմ ձեր կողքին լինեմ, մամայի կողքին լինեմ։ Մաման մեռնին ջիգարով ջանին, սենց ջիգարով երևի տատիդ ես քաշել, մորական կողմի։ Իսկ Ռուբ ջան, որ մամայիդ կողքին ես ուզում լինես, կամ որ մամայիդ ես ավելի շատ սիրում, մամայիդ թե մամայիդ։ Ռուբիկ, հələ ճիշտ ասա, դու որոշել ես տանը մնաս քո խելքով, թե Յուլիայի ոտքերով։ Նստեք, ես կբացեմ։ Ա մեծատար, ա պոկրատար, ազնվա մորի։ Молодец, Юля. Следующая буква. Б мецатар, а Б пократар. Банан. Умничка. А теперь вот эта буква. А Ч мецатар, Ч пократар. Чинчхук. Нет, не чинчхук, а чинчхук. Чинчхук? Чинчхук. Сьюзи, я не могу выговорить это слово. Здесь три буквы, которых нет в нашем алфавите. У тебя все получится. Повторяй за мной. А. А. Б. Б. Г. Г. Д. Д. Е. Е. З. З. Э. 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 Намагин, кстати.
Հաստատելի մի 410 000 դրամի նկարվել են։ Մամ, կարող է այդ բժշկի ցախպի բարձը չենք մուծել։ Կամ էլ հայարփինա չի կարողացել զանգել, նամակ ա ուղարկել գյուղից։ Հարգելի Պետրոսյաններ, դուք հրավիրվում եք Լիաննայի եւ Էրիկի հարսանիքին։ Վայ! Հրավեր երկու անձի համար։ Վայ, ո՞նց էի մոռացել, համույի աղջկա հարսանիքն ա, պատկերացրու եք ինչ ճոխ հարսանիք ա լինելու։ Բայց ես չեմ կարող գնալ, ես Սյուզի հետ տեղ ունեմ գնալու։ Վայ, էս ինչ լավ բան եղա, վերջապես մի լավ բան պատահեց մեր կյանքում, թե չէ անտատ վատ լուրեր ենք լսում։ Հայ միջայլոց այդ համոնով ա։ Դե բարեկամ ա էլի, ինչ է ական ա։ Կարևորը, որ ես անգամ հարսանիք են գնում, ոչ թե էլի պանի Խիդա։ Հրավերքի վրա գրված ա երկու անձի համար, տեսնես ո՞ր երկու անձի համար։ Ո՞նց, ո՞նց երկու անձի։ Մամ, փաստորեն մեզ էլ են կանչել այդ հարսանիք։ Հա բալես, ես էլ չգիտեի, որ մեզ կանչելու են։ Շատ լավ, ուրեմ պետք է պատրաստվել ու ընտիր ներկայանալ, որովհետև շոու բիզնեսի սաղաստղերը ընդեղ են լինելու հաստատ։ Թինա լուրջ ես ասում, օրինակով։ Ո՞նց, մամ, դու չես ճանաչի, այդ հայտնի աստղերին հիմա համարյա ոչ մեկ չի ճանաչում։ Ինչ լավ, ինչ լավ, համել կծանոթանանք։ Ամենը լավ շորիկն ա պետք հագնել։ Հիշեցի, այն որ կուրսեցիներով ինձ եկել էին նվեր էին է բերել ծնունդիս, այ հենց այդ շորիկն էլ ես կհագնեմ, ոչ մի անգամ չեմ ակել, մամ։ Բալես, ինչ եղավ, կարող ա շորիկիդ վրա լաքա տեսար։ Չէ մամ, շորիկս ընդհանրապես չտեսա։ Ու ավելին ասեմ, ես համոզված եմ, որ հենց հիմա այդ շորիկով ինչ-որ մեկը գյուղում կով ա կթում։ Այսինքն, այսինքն էլ մամա ջան, որ հայապին էլի գյուղ ա գնացել իմ շորերով։ Ֆագոհար ջան, ուրախությունից ես ասիրտս կտրաքի, մեզ էլ հերթ ասավ, մենք էլ ենք գնում հարսանիք։ Լավ, հետո խոսանք, Ֆագոհար ջան։ Բա աղջիկ ջան, Գոհարին ասեցի, որ 5 րոպե հետո ամբողջ շենքը իմանա։ Այ, ես էլ վերջապես այդ հարսանիքի ժամանակ կգտնեմ իմ երազանքների ասապաշին։ Ու ամենակարևորը բալես, որ Մարետա մայրիկդ հնարավորություն կունենա ցույց տալու իր վոկալային ուննակությունները այդ պրեմիում մասայի մոտ, նվիրելով իր ողջ կատարումները հարսին եւ փեսային։ Այս երգը սիրով նվիրում եմ հարսնակրոջը եւ փեսային, գնացիկ։ Մի հաճույք կոչեք բարի ճանարի, առանց քեզ հաստատ ոչ մեկ չի քարի։ Մի հաճույք կոչեք բարի ճանարի, առանց քեզ հաստատ ոչ մեկ չի քարի։ Մամա, ուզում ես ես այդ հարսանիքին չգամ։ Լավ, ես երգը չեմ երգի, ուրիշ բան եմ երգում։ Դե արի, արի, դե պարի, պարի, մեր նորա հարսիք, հեզի կնազիք, հարսը եսի շատ սիրուն ու հեզ, ես այսօր ու միշտ սիրելու եք ես, կյանքն եսի շատ սիրուն ու հեզ, դեպտ մի խոժորի լավ, ուրիշ բանկը երկեն, ուրիշները նվիրում են ոսկեղեն, իսկ Մարետան բերել է այսօր ձեզ ծաղիկ, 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 մեր սիրո։ Մամա, լեմ։ Արի ավելի լավ, մի հատ նորմալ նվեր մտածենք, ոչ թե նորմալ խայտառակ լինելու միջոց։ Ինչ հա դու ուզում ես այդ բարձրաստիճան հյուրերը մեր վրա բարձր ձայնով ծիծաղեն։ Ինչ նվեր մտածենք, դե դու ասա, հը՞։ Ուզում ես այն ռոկոկո սերվիզը տանենք, բացառվում ա։ Մտածելով պետք։ Սակո ջան, համույի աղջկա հարսանիքն ա, դու այդտեղից պետք ա նվեր ուղարկես, կամ էլ պետք ա փող ուղարկես, որ մենք այստեղ նվեր առնենք։ Պատկերացնում ես չէ, ինչքան մարդ ա լինելու և ովքեր են գալու։ Նվերը փոքր չի կարող լինել։ Մամ ջան, մի անհանգստացի, ես արդեն նվերը գնել եմ և ուղարկել եմ։ Ճանապարինը, հարսանեկի օրը իրենց մոտ կլինի։ Վայ ապրիս, Սակո ջան, մեծ հոգսից մեզ ազատեցիր։ Հիմա արի խոսենք ավելի մեծ հոգսից։
մի երկու բառով պատմի, թե ինչա այդտեղ կատարվում։ Էն որ ասեցիր, որ Յուլիայի տան հետ կապված, որ վարձով տվել ես ինչ-որ ուկրաինացի ուսանողուհու։ Հա, մամ ջան, ինչ խնդիր կա։ Ոնց ինչ խնդիր, Սակո ջան։ Հերիք չես էստեղ Յուլիայից թաքուն եմ պահում, որ Մարետան քո կինն է, որ Ռուբիկ ու Աշխենը քո երեխաններն են։ Հայարփից թաքուն եմ պահում, որ Յուլիան քո կինն է, հիմա էլ ուզում ես, որ Յուլիայից ու Մարետայից թաքուն պահեմ, որ դու այդտեղ Յուլիայի տանը ուկրաինուհի ես պահում։ Ջան, բա գիտես ես վերջերս այդքան ավել փող ու նվեր եմ ուղարկում, որտեղից է։ Այդտան վարձի փողով եմ անում։ Այստեղ գիտես ինչ թանկատան վարձը։ Մեր աշխատավարձից բարձր է։ Լավ, ասա տեսնեմ ինչքան այդտեղ մնալու, որ ես իմ անելիքը իմանամ։ Մամ, դե առաջիկա 3 ամսվա փողը տվել է։ Ինչ։ Տատի, Ռուբջան հետ խոսելու բան ունեմ։ Տատի, բա ինչեւ իմ գալու՞մ է դեր խոսում որ։ Մուհամեդ հորդ հետ էի խոսում։ Ոնց, հիմա էլ պապան կրոնափոխ ա եղել։ Չէ, բայց ուրիշ երկրի սկզբունքով ա շարժվում։ Ռուբ, հիմա ուշադիր ինձ լսի, Համլետի աղջկա հարսանիքն ա, ես չեմ կարող գնալ, քեզանից ուզում եմ խորհուրդ հարցնեմ, ում կարող ենք տնեցիներից ուղարկենք։ Դե իմ կարծիքով Ռուբիկին ու Յուլիային։ Ոչ, մամա դեզ վերջերս շատ մեծ ստրես տարավ, ես մտածում եմ Մարետային ուղարկենք Աշխենի հետ միասին։ Համ Մարետան կծրվի, համ էլ Աշխենին կարող է մեկը հավանի այդ ազնվականների դինաստիայից։ Դե դու ու Սուզիկը գնում եք Հայարփին գյուղումա, մաման ու Աշխենը կգնան, մնացին Թինայ ենք։ Ռուբիկ, էլի անուրակ ցեմենտի նման քարացար։ Տատի ջան, ճիշտ ես ասում, շատ լավ բան ես մտածել, թող մաման ու քուրիկը գնան։ Դորը մնա տոմսը վերցրու, տարտուր իրանց ու ասա, որ տատիկ ասեց, հանկարծ ոչ ոք չիմանա, եթե Աննան իմացավ, Յուլիան հաստատ կիմանա, որ Մարետան Սակոյի կինն է։ Ահա, տատի ջան, դու հանգիստ եղի, ես ինչ պետքա կանեմ, դու հանգիստ։ Ինչ կարելի անել։ Կարողա վարպետորեն 2-4 դարձնեմ։ 10 տարի դպրոցում դրանով եմ զբաղված եղել։ Չէ, լավ, ավելի լավ միտք ունեմ։ Գունավոր պրինտ կանեմ։ Հա, Ռուժ ջան, անպայման կգամ քեզ տեսնելու, փոքր թոռնուհուս հետ։ Չէ, ի՞նչ Աշխեն, Աշխենը շատ մեծ թոռնուհիս է, Սյուզիս հետ եմ գալու։ Չէ, դու իրան չես տեսել, իրա ծնվելուց մի ամիս առաջ դու գնացիր Ամերիկա։ Հիմա իրա ծնունդից մի ամիս առաջ եկել ես։ Լավ, անպայման կհանդիպենք, դե լավ, լավ, Տատի, կարող եմ քո սենյակում հեռուստացույց դիտել։ Իհարկե կարող ես, բայց դասերդ վերջացրել ես։ Տատի, ես իմ դասերը վաղուց վերջացրել եմ, անգամ Յուլիայի դասերն էլ արել վերջացրել եմ։ Դե լավ, ուրեմն կարող ես նայել, բայց հիշի, որ կես ժամից ես ու դու տեղ են գնալու։ Իսկ ոնց է կոչվում այդ տեղի անունը, մենակ թե չասես, գազանանոց կամ մոնումենտ։ Չէ, գազանանոց չի, բայց գազանանոցի դիմացով անցնելու ենք, գնալու ենք Մասիվ, Ամերիկայից վերադարձած ընկերուհուս տեսնելու։ Հա, Նյու Յորքից եկելա նոր-նոր։ Լավ, տատի, կգամ քեզ հետ, համ էլ գնամ Յուլիային ասեմ, որ այսօրվա մեր դասերը վերջացրել են, թե չես քան ժամանակա նստած ինձ սպասում։ Դե սմայլիկդ վատ պլաստիկա ունի, գնացինք ի ռաս, խոզի խորովածը շատավը բան է, վայ, տույ, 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 առանց կինում շատնավը բան է, վայ, տույ, տույ, տպլը, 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 ինչ ես տես նայում, որը հարսանիքն եմ հիշել։ Էշը լինի տատիկը արդեն ձեզ ասել է, որ դուք պետք է հարսանիք գնաք։ Յա, տատին ինչ ուզում ա տես լավ բան ասի։ Ինչի տատին իրան կարա զրկի քեֆ ուրախությունից մեր համար։ Հա, Աշա ջան, հա, ես ու տատիկը որոշեցինք, որ տնից դուք պետք է գնաք հարսանիք, ու ամենակարևորը, այս ամեն ինչի մասին ոչ մեկի ոչ մի խոսք, հասկացա՞ք։ Ավելի ճիշտ, տաշի։ Ուսում եմ, հիմա կպատկերացնեք, որ ես տոմսը վաճառեմ, ու ինձ դիս կգնեք այս երկու անձի համար նախատեսված տոմսը։ Ո՞ մեր տոմսը վաճառ ջանիդ, հուսամ է տոմսի կողքից չես ճախի նոր տասից։ Իրանք
կտամ, դուրստեղ։ Դե ձեզ բարի ժամ անց, հանգիստ կարաք շատ ուժ գաք, բայց հիշեք, այս ամեն ինչը պետք է գաղտի պահել, հանկարծ մարդ չի մանա, մանավանդ Աննան ու Թինան։ Ոտաբոբիկ իմ համար հանգիստ քեֆ անեմ։ Մամա, ի՞նչ ոտաբոբիկ։ Հո Հարսանիկը պլյաժում չի, որ ոտաբոբիկ պարես։ Հարսանիկը բարձրակարգ ռեստորանում է, ասեմ ավելին։ Բարձրակարգ ու բարձրաճաշակ հյուրերով լի ռեստորանում է լինելու։ Հա, բոլես։ Դե լավ, արի մի անգամ էլ փորձենք։ Այն վերջի կտորը, որ խնդրեմ, մի հատ էլ կնվագեք։ Արագ ասա, ինչ ես ասում, մենք պարապում ենք։ Ասում եմ, իմ խորհրդով ու խնդրանքով տատիկը որոշեց, որ Հարսանիկ դուք երկուսով եք գնալու։ Ապրիմ սկեսուր մայրիկը։ Ինչ եմ ասում, ինչ սկեսուր մայրիկ, իմ սկեսուր հայրիկը։ Ապրես Ռուբիկ ջան, դե տոմսերը տուր։ Աննաց, ասում եմ, իմ խորհրդով ու խնդրանքով տատիկը որոշեց։ Բայ ապրիմ ախպերը, շատ ապրես, ասեմ ավելին, իմ թագավոր ախպերը։ Ուրեմն ուշադիր ինձ լսեք, սրա մասին ոչ ոք չպետք է իմանա, մանավանդ մաման ու Աշան։ Իսկ ես համերգի տոմսերը բարեգործական համերգի տոմսեր չեն, է, ոչ էլ առաքումն է անվճար։ Ես քեզանից անվճար, ոչ մի բան չէի էլ սպասում։ Տուշ մի հատ։ Ես ուրիշ բան, այ հիմա կարող եք հանգիստ ձեր այդ պարային բեմադրությունը շարունակեք, ձեզ էլ բարի ժամ անց։ Մենակ ձեզ մոտ խորտա, մելի, այս կամլուկներով հանկարծ բերդ պարը չփորձեք։ Ցավոտ է։ Մատուշ! Սյուզիչկա, я не знаю, как тебя отблагодарить за наш первый урок армянского языка. Не надо никаких благодарностей. Я всё делаю от души. Сюзи, у меня есть хорошее предложение. А давай сегодня вместе сходим в кино? Нет, сегодня не могу. Я с бабушкой должна пойти в гости. Мне как-то хочется в кино пойти. В этот раз иди с Рубиком, а в следующий раз мы вдвоём пойдём в магазин детской одежды. Վաղուց չէի տեսել մայր ու աղջիկ այսպես գեղեցիկ հագնված տեղ գնակ։ Հո լուրջ բան չի եղել, ժողովուրդ ջան։ Ճիշտ է, այնպես եք հագնվել, ոնց որ հարսանիք եք գնալու։ Հարսնակուրն էլ Աշանա լինելու։ Ծիծաղացող փակը գծել։ Ավելի լավ հարսնակուր լինի, քան թե անիմաստ աշի գոռացող։ Հա, ի դեպ, դուք ու՞ր եք պատրաստվում գնալ։ Կարող եք գնում եք շոպինգի։ Մենք հնա, Բալիկ ջան, ճիշտն ասած, ցույց չեմ կարող ասել, թե որ ռեստորան եք որոշել գնալ, բայց քանի որ թին այս դասարանի տղաները բանակից հետ են եկել, որոշել ենք բոլորով հավաքվենք ու մի լավ քեֆ անենք։ Հա։ Փաստորեն ռեստորան բանակի քեֆ է գնում։ Դե չմոռանաք հետներդ մի հատ լիտրանոց օղի վերցնեք։ Ինչ զուգադիպություն։ Մենք էլ ենք ռեստորան գնում։ Վայ։ Չլինի ձեր դասարանի տղաներն էլ են վերադարձել Խոպանից։ Չէ, պապատա Խոպանից վերադարձել, գնում ենք դիմավորելու։ Ես եւ իմ չնաշխարիկ դուստը, չնաշխենս, որոշեցինք մի փոքր ուրախանալ։ Ու որոշել ենք գնանք Յարմուրկա։ Բայց դեպքում ինչ եք տենց իմ նման սիրուն հագնվել։ Թինա ջան, գնում ենք Յարմուրկա, չեն գնում Յարմուրկա պերաշկի գորալու։ Վայ մի գորա, հա։ Այդ գորացին նոր կսած մանիկյուրից չորացա։ Լավ, մի հատ երկուսն էլ մի գորացեք, հա։ Թինա, Բալիկը զգնացինք, հանկարծ քեֆից չուշանանք։ Սիրելի Մարիետա, տարոսիկը ձեզ։ Ինձ չգիտեմ, բայց Աշխենից կլինի։ Ոչ։
Հազիվ եկա հասա Ազիզներ ջան, եկա հասա իմ ես Ազիստանը, ավոց էի ձեզ կարտել, եկեք պաչեմ։ Հեյ, ջան, Ազիզ ջան, բարև, բարև։ Ազիզ, ես ձեզ համար նվերներ եմ բերել, ես ձեր գյուղի Ամերիկայի բարեկամն եմ։ Հմի մնեմ ա գտնեմ, որ միլնա ձերը, Ազիս։ Ես մեկ նա։ Ջան, ես ինչ իրեր են։ Մարի տատոտա, ես ալումինի ծանրը մամաս հատուկ ձեր համար աղարկ է, ձեր մազերի Ազիս։ Բայ, հայ արպիճան, իսուր եք նեղություն քաշել, ես կուշտ ծանրված է։ Միշտ նեղություն Ազիս, մեկա դենտ էինք կցի ծանրը, ենա մամաս ասեց, խի կցենք, կցի մարի տատոտային կողտագործի էլի։ Վայ, ինչ մորով ալ մամատ, շատ մերսի հայ արպիճան։ Մարդ ատտա, եթե դու չի գալի, կարաս ծախ ես Ազիս, ալումինը շատ թանգա գիտես, չէ կիլոն։ Հինա ջան։ Պանիս, վեծ ես, մածուն, թաչ։ Հաչ, չէ, ես էլ շատ կուրտ կերացեմ, անչապ շնորհակալ եմ, պետք չի։ Աշխեն ջան։ Հատուկ քեզ համար տնական չուլկի։ Բա ինչի՞ ա մի հատ, հայ արփիճան։ Ազիս, ճիշտն ասած, այն մեկի մեջ մամա սխտորն էր գցե կախե չուլանից, էլի, դրա համար չկարեցա բերել։ Պարզա, շնորհակալ եմ։ Արփիճան, այս ջան, եթե բան չունես, ասում են քեֆից ուշանում են, գնանք էլի։ Աննա տոտա համբերի վայ։ Էս խրուստալի սիրուն վազը հատուկ քեզ համար, Ազիս, ճիշտ է, այս մի կողմից կոտրված է, բայց սերվանդեմ կարանքնես դնենք, որ չերևա։ Հայ արփիճան, իհարկե շատ շնորհակալ եմ, բայց մենք սերվանդի մեջ տեղ չունենք։ Դրա մասին էլ եմ մտածել, դրա համար է կողշապատ ասել եմ, գյուղից շկաֆտ են ուղարկի, Ազիս, չմտածես։ Հա, մինել են շորերը, որ ուղարկել էիր։ Մամաս հետ աղրկել, Ազիս, ասում է, իրանց մոտ մոդա չեն հագնի։ Ինչ, ես ինչ-որ սխալ բան լսեցի։ Մոդա? Հայ արփի, դուք գյուղում արդեն մոդա եք եք շարժվում։ Ազիս, շարժվում չեն, հագնվում են։ Հա, մեկ էլ հեսա, հատուկ տնական բրենդային շորիկ յուլայի համար, պլյուս, աղպերս հատուկ յուլայի համար դաշտից թարմ քաղած կարմիր կակաչներ ա ուղարկել, Ազիս։ Հայ արփի ջան, հա, կտանես կտաս իրանց գլխին, ասում եմ իրանց գլխին, կտանես կտաս իրանց, էդի չարկղի մեջ շարժվում։ Ազիս, իսկ հիմա ամենակարևորը, քանի որ ես շատ եմ մտածում մեր ընտանիքի մասին ու չեմ ուզում, որ շատ խանութներից պեչատնի բաներ առնենք, հատուկ ձեզ համար այսօր բերել եմ իմ ամենասիրած… Մի գորավայ, վախենմա։ Այս գիտես, որ հավերից է, Ազիս, ես են հավերից է, որ սրական չկարաս առավ ոչ ու տաս րոպե, առաշտաս ու էլի հանգիստ կնես, այս էդ հավերից է, Ազիս, դրա համար էլ անունը դրել ենք Ակլոր, դե Ակլոր ջան, ծանոթացի ես քո նոր ժամանակակից ընտանիքնը։ Շատ ուրախ եմ, Մարետա, այս տան մայրերից մեկն ու մեկը։ Մա, մամա, որ իսկ
ցնկում, բոլոր կծի։ Աչիկ ջան, սրանք փիսիկներ են, սրանք չեն կծում, չանգրում են մաքսիմում։ Այս հոշուն չի որ կծի։ Հավա, հավ։ Ա, մամա ջան, հավ։ Ինչավ, ապագա գրիլ։ Չէ, Ազիս, իմ ակլորի գլուխը ֆռում է կարուսելից։ Եթե տենց է, պրոստը ժարկո։ Բայց այս այդ օրը չի, Ազիս, օրը կգա մատաղնել հետը։ Հայերպի խնդրում, արագ հեռացեք ձեր գյուղ, երկուսը տել։ Ազիս, գնանք քնենք, վաղը առավոտ շուտ դասի ենք։ Վալիկ ջան, արի գնանք, մենք ուշացանք մեր քեֆից։ Վայ, ես ու՞մ ենք ընկել, արի։ Как скажешь. Им рус тагуй. Лати гնում եք արդեն? Հա, Արուն ջան։ Լսի կարող ես մեքենայով տանես, այդքան էլ հեռու չի էլի, մասիվ է, 9-րդ։ Տատի, Ռուբիկի մեքենայի մարդկոցը նստել է։ Չի կարող ես տանել, թե չէ վստահ եմ, մեծ սիրով կտանեմ։ Հա, Սուզի ջան, հաստատ, ինչ էլ իմացար, որ մարդկոցը նստել է։ Տատ ջան, մեքենայով չէ, բայց լիֆտով մինչև ներքև կտանեմ։ Վայ, Ռուբիկ, Ռուբիկ, լավ է լիֆտի բենզինի փող չուզեցիր։ Քեզ փրկելու փողը։ Այ, Սուզի։ Ակլոր ջան, գիտեմ Ազիս անսովոր է, ուրիշի տուն է, բայց ոչինչ, Ազիս, մի նեղվի, դու իմ նման եղի, զգաքես ինչպես քո տանը, Ազիս, դե լավ, պարկի քնելու, լույսերն անջատում եմ, բայց նայի հա, թազա պաստել եմ գցել, հանկարստակը ձուչան ես, Ազիս, չնայած կարողա տանեմ, զուքան տեղափոխեմ է, հանկարծ գիշերվա հասարին թին այդ տեղերի մեջ չկեղտոտի։ Արի, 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 Ты же знаешь... Я зарекся заглядывать в будущее. Твое и мое. У меня одна цель. Любить тебя. Сделать счастливой. Чтобы ты наслаждалась... Каждым мгновением. Ноябрь — это все. Больше ничего не нужно. Ազիզներ, ես ի՞նչ փուփուշն եք, ես ի՞նչ լավն եք, ես մի քանի օր բացակայեցի արդեն իրար հետ եք, հա? Հայերպի դու գյուղում չես, մյատ ես հավի վերցրա գնաս տեղից! Ազիզ մի գորա կամաց կվախենա, այսա կտան եմ բախնիկ, թե չէ որ չինան մեր սենյակը տեսավ է, ունքերս հանիլտի, արի, արի Ազիզ ճան, արի Ակլոր ճան, արի լտենա, արի ես քեզ տան եմ բախնիկ, Ազիզ. Я. Ռուբիկ տղա, ես մեզ կեղծ տոմս ես տալիս, հա? Որ ես ու քուրդ գնանք այդ աննայից մոտ գլուխները սկախենք տխուր տրտում հետ գանք, հա? Ես սեփական մորը թետը սենց ես վարվում, որ այդ որդե գրած մորը թետը տենց մենակ մնաս, հա? Ապրես քեզ, բան չունեմ ասելու։ Ամոթ քեզ, Ռուբիկ տղա, հերիկչի քրոջդ բախտի հետ խաղացիր, հիմա էլ ուզում ես պապայի բախտի հետ խաղաս, հա?
Վայաշա ջան, հրը մի նկարի քո հեռախոսով գցենք սայտ, վերևը մեր նկարի գրենք երջանկություն ապագա նորապսակների։ Նկարի, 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 թող պապատ տեսնի իրա նոր հարսին, ռուբիկ տղա։ Հայարքին ստեղ չլներ, ես քեզ կասեի, ռուբիկ տղա։ Ռուբիկ ջան, էդ ինչ պտի ասեր, որ ես ստեղ չլնեի, կարող ա ես գնամ ինքը գա ասի ազիս։ Рубик, я лучше пойду в свою комнату. Спасибо за 3D-просмотр. Айрпи! Ай, ай, ай. Ой, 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 я слокнати. Վայ Տինա, Տինա, այդ ո՞նց արեցիր, որ հարսից շատ շաբաշ հավաքեցիր։ Վայ մամ, 21-րդ դարենք մտել, վայ ինչ ես ուզում։ Բայց քո վրա զարմանում եմ, մամ, գիտես, դու ինչի ես սիրում սիմպատիշնի ջիպով տողու հետ տան ոչ պարեցիր, ինչի մերժեցիր, հա՞։ Մեկա պապա ստեղ չի, որտեղից էր իմանալու։ Տինա, չես ամաչում, ես ինչ ես ասում մամայիդ, բա որ մամատ էլ պապայիդ ասի ու պապատ էլ քեզ ասի ու դու մի ամիս տանից դուրս չգաս, հա՞։ Ամբայց ասա, որ ընտիր հարսանիք էր։ Այդ ինչ հարուստ հարսանիք էր, դրանց 3 մետրանոս տորթը։ Բա դու տեսար է տորթի միջի լիվտը։ Ամբա հիշմ ես, որ հարս ուզես տորթի կրեմը կսի պեսը դեմքին ախրանիքներ եկան ծեցեցին տորթին։ Բայց ինչ քոնի գրակար, ամոն այդ ինչ քոնի գրակար սեղաններին մի հատ չհասցրեցի փորձեմ։ Եէ, բալիկ ջա։ Անվան սպորտի։ Մա, ես քեզանից չեմ սպասում, ես ինչ ես արել։ Բալիկ ջան, ուղղակի մտածեցի, որ կարակն էլ վերցնեմ, բայց այսպես մեջ կհալվի։ Մամ, բայց դեսա, որ այս քավորքինը լրիվ քավորքին Քարտաշյանն է։ Լավ, Բալիկ ջան, արի այսօր չխոսենք, արի գնանք քնենք, որ վաղվա խոսելու բան էլ մնա, թե չէ ես պարապոտյոնից կգժվեմ։ Լավ, մամուլ կետքամ։ Դու գնա հանգիստ քնի, ես մտնեմ լողնեմ ու գնեմ, լավ։ Մեր պաչիկ։